Ցեղձորի խորունկ ու սաղարթախիտ անտառների սորոտում հոսող Խաչենագետը դարերից եկող մի հին պատմություն ունի իր կարկաչի մեջ։ Հին է այն այս ճանապարհների ու լեռների, հեռվից էլ հպարտ երևացող կաչաղակաբերդի, ավերված, բայց անընկճելի մնացած գյուղ ու բնակավայրերի նման։ Այստեղից են սկսվում Մարտակերտի վերին շրջանի հողահանդակները, գյուղերը։ Եվ աչք նուրույշի հողին, օջախին, ինչքին տնկած թշնամին, արյունով ու ավերով հասել էր միջև այս տարածքները։ Սա Կիչանն է, կրվախնձոր ու ռազմական գործողությունների թատերաբեմ դարձած գյուղ, որ ուղիղ 5 անգամ ձերքից ձերք է անցել, կյանքի ու արյան գնով վերջնականապես ազատագրվել, բայց ահա այսպիսի տեսքով։ Եվ նախկինում ընդամենը 150 բնակիչ ունեցող փոքրիկ այս գյուղում այսօր արդեն 105 մարդ է ապրում։ Կարելի է ասել, բնակիչների 90%-ը վերադարձել է, կցվել գյուղատնտեսական, անասնապահական, շինարարական աշխատանքներին, որ կրկին շենանա հայրենի գյուղը և երբեք իզուր չանցնի Քաջերի թափված արյունը։ Վերադարձել ենք այն նպատակով, որպեսզի շենացնենք մեր հայրենի Արցախը և որպեսզի Կիչան գյուղը նորից ծաղկի։ Մեր այսպիսի գյուղը, որը ունի հերոսական պատմություն, մի քանի անգամ դիմակայել է նենք թշնամուն, որպեսզի վերականգնվի ու նորից երեխաների ճիչ լսվի։ Օգտվելով ինձ տված առիթից, խնդրում եմ բոլոր արցախցիներին և մասնավորապես Կիչան գյուղի բնակիչներին, որոնք փախել են, վերադառնան Կիչան և շենացնեն այս գյուղը, որպեսզի արժանի լինեն մեր հերոսամարտիկների, մեր ազատամարտիկների արյունին։ Նոր եք սկսել կառուցել տունը, ձեզ օգնում են։ Այո, նոր ենք սկսել և օգնում են, արդեն օգնում են և հավատացած են, որ կպատրաստեն, ամեն ինչ լավ կլինի։ Եվ կոչ եմ անում մեր բոլոր համագյուղացիներին, ով որտեղ կա, որպեսզի ինչպես մի մարդ բոլորը վերադառնան այս գյուղը, հատկապես երիտասարդ ընտանիքները։ Ոչ ոք չպիտի մնա ուրիշ տեղ, սա ինչպես ասած ոչ թե հասարակ տեղ, այլ մի կուրորտավայր է, այսպիսի բնությունը թողնել հեռանալը հանցագործություն է, հայրենի գյուղը մոռանալը հանցագործություն է, ես խնդրում եմ և կոչ եմ անում, որպեսզի բոլոր համագյուղացիները, ինչպես նաև բոլոր արցախցիները, ով որտեղ կա, վերադառնան մեր հայրենիք։ Կախարդական երկիր ունեք, առավել ևս զարմանալի ժողովուրդ, պարզ եք ու անմիջական, հյուրասեր ու սրտաբաց։ Ձեր ժպտացու հայացքներում ես ցավ ու տառապանք տեսա, խոնավ աչքերում հպարտության ու հավատի երանգներ, ես հիացած եմ ձեզանով։ Փարիզի համալսարանի մաթեմատիկայի պրոֆեսոր Կլոդ Արմե Մութաֆյանը, որ Մարտակերտի շրջանի Վաղուազ գյուղից վերադառնալու ճանապարհին ստանձնել էր թարգմանչի պարտականությունները, շատ խնամքով էր ընտրում հայերենի բառերը, իսկ խոսքերը, որ նա թարգմանում էր ինձ համար, պատկանում են Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Միտերանի իրավական հարցերով խորհրդական, մակում մարդու իրավունքների հարցերով Ֆրանսիայի ներկայացուցիչ պարոն Լուիս Ժուանեին։ Չեմ կարծում, թե նշանավոր քաղաքական գործիչը, որը 1983 թվականից նախագահ Միտերանյան փոփոխ խորհրդականն է, դիվանագիտորեն փորձել է մեզ արցախցիներից հաջողանալ։ Դժվար չէր տեսնել, թե նա ինչպիսի հետաքրքրությամբ էր ծանոթանում փլատակներից վերհառնող Վաղուազ գյուղի հերոսական ժողովրդի, նրա նիստուկացի, պատմական անցյալի հետ, իսկ իրենց հարազատ ծննդավայրը վերադարձած երեխաներից մեկի… Վախում էիք։ Վախվեց։ Անկեղծ պատասխանը լսելուց հետո ես պարոն Ժուանեի ու նրա տիկնոջ աչքերում արցունքի կաթիլն էր նկատեցի։ Քաղաքագետը քաղաքագետ, դիվանագիտությունը դիվանագիտություն, սակայն մարդկային պարզ ապրումները հղկված կաղապարների մեջ պարփակելն անհնար է։ Պատահական չէ, որ ասում են, ժողովրդական դիվանագիտության առաջ գոց դռներ չկան։ Կլոդ Արմե Մութաֆյանը, Սորբոնի համալսարանի մաթեմատիկայի պրոֆեսորը, նշանավոր հայ գեղանկարիչ Զարե Մութաֆյանի որդին է, և իր տիկնոջ, նույն համալսարանի նույնպես մաթեմատիկայի պրոֆեսոր Մարի Տուֆլոյի հետ առաջին անգամ է լինում Արցախում։ Կլոդ Արմենը, որ ծնվել, մեծացել, ուսում է առել Ֆրանսիայում, իր մեջ միշտ էլ վառ է պահել հայի ոգին, երբեք չի շրջանցել նախնիների ավանդույթները, և երևի թե արմատների կանչն է պատճառ հանդիսացել, որ հասուն տարիքում ճշգրիտ գիտության մշակը լրջորեն սկսի զբաղվել պատմագիտությամբ,
հատկապես Կիլիկիայի թագավորության պատմության ուսումնասիրությամբ։ Նրա տքնաջան աշխատանքի արդյունքը հանդիսացող երկու շքեղ հատորները Ֆրանսիայի կառավարության որոշմամբ արժանացել են երկրորդ անգամ վերահրատարակվելու բախտին։ Պարոն Մուտաֆյան, դուք առաջին անգամ եք լինում Արցախում եւ այսօր եղաք ավերված վերականգնող Վաղուասում ու մեր չքնաղ Գանձասարում։ Ցանկալի կներ իմանալ ձեր առաջին տպավորությունները։ Շատ ուզիչ է, որովհետեւ այնքան քիդեմական կարտացի, այնքան նկարներ տեսա այդ Ղարաբաղի սարերեն եւ այդ Գանձասար մարավան, որ հեգյատիպես անուն մնա, չէ՞, գախարտական անուն մնա, եւ առաջին անգամ այդպես իմ աչքերով տեսնել, ուղղակի հրաշք է։ Դուք ծննդով եւ ազգությամբ ֆրանսիացի եք, բայց այսօր ինչ է հարցազրույց պիտի անցկացնենք մեր մայրենի եւ ձեր երկրորդ երևելի ընդունված լեզու հայերեն, որտեղ եք հասել տիրապետել մեր լեզվին։ Որովհետեւ իմ ավուսինս հայ է եւ ինձ մարշալ է դա կրկիր այս մշակույթը, շատ ես գուզեի գիտնալ, հասկանալ եւ լեզուն պետք է դարամար։ Ինձ այնպես է թվում, թե ես վաղուց, շատ վաղուց եղել եմ այստեղ։ Ամեն ինչ կարծես ծանոթ են ինձ ու թող զարմանալի չթվան նաև հոգեհարազատ։ Չգիտեմ, ինչպես բացատրել դա։ Այս խոսքերը, որ Կլոդ Արմեն Մուտաֆյանը թարգմանում էր ինձ համար, դարձյալ պատկանում են Ֆրանսիայի նախագահի իրավական հարցերով խորհրդական պարոն Լուիս Ժուանեին։ Գուցե այդ անմեկնելի ապրումների գաղտնիքը թաքնված է այս հող ու ջրի, հող ու ջրի պես պարզ ու անմիջական մարդկանց մեջ։ Երևի։ Ասում են գլխավորն այս աշխարհում այն չէ, թե որտեղ ենք մենք կանգնած, այլ այն, թե որ ուղղությամբ եք շարժվում։ Իսկ Ղավախանում կա այդպիսի գյուղ մարդունու շրջանում, մարդիկ ընկալում են պահի կարևորությունը, ամբողջի մեջ են տեսնում գործի հաջողությունը, նպատակին հասնելու ճանապարհին միասնական են անզիջում։ Զարմանալի մարդ է հայը, որտեղ ժայռը ծերպեր, այնտեղ է տուն շինել։ Միշտ բարձրից է երկինք միտվել հայրենի օջախի ծուխ ծխանին։ Ինչումն է գաղտնիքը, մեր հնադարյա պատմությունը հուշվում է միայն մեկ բան՝ կարողանալ բարձրից տեսնել թշնամուն, հետևել հակառակորդի տեղաշարժերին, լեռներն իրենց թիկունք դիմագրավել պատերազմի հրձիկներին։ Իսկ Ղավախանում հարցի պարզաբանման նաև այս տարբերակը կա։ Քանի որ շրջակայքում քիչ են հարթ մշակովի հողատարածները, ուստի տան հիմքերը փորվել են բարձունքներում, խնայել են հողը։ Հողը մեր նախնիների համար իրոք եղել է պաշտամունքի առարկա, հողն է ուշ տվել, հողով ենք երթվել։ Դժվարության պահին մեզանից անկախ մեր հայացքը հառել ենք հողին։ Ժամանակի փոշեթաթախ լեգենդներից վկայություններ բերել պետք չէ, չէ որ այսօր էլ մեզ պահողը հողն է։ Ու տարօրինակ ոչինչ չկա, երբ կյանքի ապրուստի մասին խոսք բացելիս առաջին հերթին հանրագումարվում է հողից լիարժեք վարձահատույց լինելու գաղափարը։ Այսօր մեր հոգսերը կարելի ասել, որ գյուղատնտեսության զարգացման վրա է։ Գյուղի, այսինքն աշնանացան ֆանկցիաներով ընթանում այդ աշխատանքները։ Մենք սկսել ենք արդեն աշնանացան կուլտուրաների ցանկը, և տնտեսությունը հոգետանում, որպեսզի կարճ ժամանակային ընթացքում ավարտի նախատեսված աշնանական կուլտուրաների ցանկը։ Նախատեսել ենք 98 թվականի բերքի տակ կատարելու մոտ 120 հեկտար աշնանցորնի ցանկը։ Ընդամենը 125 բնակիչ ունի Ղավախանը։ Կրթօջախում աշակերտների թիվն ընդամենը 14։ Հինավուրց այս բնակավայրի բնակության վիճակագրությունը նույն պատկերն ուներ 10-20 տարի առաջ։ Ասել է, թե եթե գյուղի յուրաքանչյուր երրորդ տունը ավերակ է, անբնակ, ապա պատճառը պետք է կապել 50-ականի տնտեսությունների խոշորացման սխալ գործընթացի հետ։ Եվ ի դեպ, ինչ էքսպերիմենտ ասես, որ խորհրդային ամբողջատիրության տարիներին չկիրառվեց արցախյան գյուղերի վրա։ Արդյունքում գյուղի ներկայիս ընդհատ շնչառությունը, այն փաստը, որ տնտեսությունը գրեթե երիտասարդ մասնագետ չունի, հողագործ, անասնապահ, մեխանիզատոր չունի։ Այսօր 75-ամյա Արշավիր Ադամյանն է տրակտորի ղեկիմոտ։ Մա գյուղացիներ, որոնք որ Ստեփանակերտ են գտնվում, մի տարի առաջ դրանից մենք մի քանի հանդիպել ենք եւ խնդրել, որ ներկայանան
գյուղ, սրանք թող նրանք չկարծեն, որ ամոթ բան է քաղաքից գյուղ վերադառնալը, մենք մեծ խնդրանքով, մեծ ուրախությամբ նրանց կընդունենք, առաջնահերթ նրանց սպասարկումները կատարենք, այսինքն կօգնենք, եթե հարկ լինի, անասունը կհնարավոր է հատկացնել իրենց, հացատիկը բավարարենք, յանթե նրանք վերադառնան գյուղ և մեկը մյուսից թիկունք-թիկունք տված մեր գյուղը պահենք։ Այս սկզբունքով առաջնորդվեցին նաև այս տղաները, այս Կերյանի շրջանի Սեյդը Շեն գյուղից, և օրերս գյուղում կազմակերպված հանդեսավոր միջոցառումը նրանց հիշատակին էր նվիրված։ Գյուղում ավելացավ մի նոր սրբավայր։ Տասն են նրանք, տասը անմար կրակներ, իսկ Երմոնիա մայրիկի և Ռոզայի համար կրկնակի ճրակներ։ Մեկ անգամ ևս հիշենք նրանց, Գեղամին, Գագիկին, Էդուարդին, Սերժին, Սլավիկին, Վլադիմիրին, Լավրենտին, Նելսոնին, Սուրենին։ Այստեղ չեն խոսում, խոսքն անզոր է այստեղ, լուր խոնարվում են այստեղ, և հարյուրավոր համագյուղացիներ, հարազատներ ու հյուրեր եկան այդ օրը լուր խոնարվելու հերոս քաջորդիների հիշատակի, հերոս մայրերի ու այրիների առաջ, իսկ զավակները նրանց նաև երթվեցին այսպես։ Երբ ընկերները Սլավիկ են ասում, սիրտս մտնում է ցավից խալագար, ու քո կարոտից անքուն եմ դառնում, բողոքում եմ քեզ ու հար երազում, հրամանատար եմ լուսում վիասան վերջ, գողասանք սիրո հավատարմության, այդքանը միայն ուրիշն է պատմում, այսօր ես միայն իմ հայրն եմ ուզում։ Ես քո մասին, հայրիկ, չեմ մտածել այսքան, և այնքան էլ խոր չեմ ճանաչել քեզ, ինձ միշտ կատակել են, թե քո հայրը լով ամենահամեստ լածիկն է մեր գյուղում, կարծել են, թե դու միայն կաս նրա համար, որ իմ մասին պետք է միայն հոգաս, բացի մի երբ չկաս, այնքան բան է պակաս, ոնց չսիրեմ արդյոք ես այն հողը քաղցրիկ, որտեղ դու ես ննջում իմ վիրավոր հայրիկ։ Իմ ժպիտն է փոխվելացի, երբ լսել եմ բոթը թանկարծ, երբ Սուրիկ են ասում կողքից, սիրտս անվերջ քեզ է ուզում, ու հիշում եմ վերջին անգամ, թե քեզ ոնց եք ճանապարհել, մինչև հիմա մայրիկիս հետ չենք հավատում, որ դու չկաս։ Չհիշել չենք կարող, թե անմեն զինվոր կռվիս տուն դառնար, կժպտար արդյոք հաղթանակը մեզ։ Հաղթանակի գինը նույն զոհերը մեր, իսկ հաղթանակները անչափ թանկ արժեն։ Դարեր շարունակ հավերժի ճամփորդ հայ ժողովուրդը գոյատևել է պայքարելով, դաժան պատմությունն է մեր, ապրել ենք մեռնելով։ Արցախցին այսօր համայն աշխարհին ապացուցեց, որ մենք հայերս կարող ենք ու այսուհետ պետք է ապրենք միայն ու միայն հաղթելով և կյանքի գնով հաղթանակ նվաճողներին ընդմիշտ հիշելով։
Ենթաշրջանի վանքի կոլեկտիվ հայատիրական դնդեսության աշխատակիցներին տարեստարի կուտակվող հոգսեր պրոբլեմներ ունեին, որոնց լուծումը հիմնականում կապված էր ֆինանսական դժվարությունների հետ։ Գյուղաբնակները միառանձին հույսեր էին կապում ընթացիկ բերքահավաքից ստացվելիք եկամուտներից, և նրանք չսխալվեցին։ Ես տարի ցանել ենք 335 հեկտար աշնացան, որից 50 հեկտարը գարի, մնացածը ցորենը։ Ցորենից 50 հեկտար կարկուտը տարելա։ Լրիվ թե մասնակյորի։ Համարալրիվ տարելա, 50 հեկտարը կարկուտ տարելա։ Դե մնացած բերքահավաքն նորմալ հավաքել ենք։ Աշնանամուտի այս օրերին գյուղը զբաղված է առօրյա հոգսու դարդով։ Սկսված են աշնան հերկն ու ցանքսը։ Մեր նկարահանող խումբը գտնվում է Մարտակերտի շրջանի Ծաղկաշեն գյուղում, այնպես որ այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնելու այս գյուղի պատմությունն ու առօրյան։ Մարտակերտի շրջանի Ծաղկաշեն գյուղը երբեք էլ աչքի չի ընկել իր մասշտաբներով ու բնակիչների թվականակով, սակայն գյուղը շատ հայտնի մարդիկ է տվել հասարակությանն ու պետությանը պիտանի։ Մարդիկ այստեղ աչքի են ընկել իրենց աշխատասիրությամբ ու մարդամոտությամբ, այսօր էլ մնացել են նույնը։ Գյուղը ինչպես միշտ փոքր է, ծվարած անտառի գրկում։ Գյուղը ունի 40 ընտանիք կա, 140 բնակիչ, որից 20 բնակիչն են ժամանակավոր ապրողներ, 120-ն մշտական։ Հիմնական գործը գյուղատեսությունն ու անասնապահությունն է։ Գյուղում ճիշտ է, գյուղատեսությամբ չենք կարող զբաղվենք, որովհետև մեզ այդ տարածքն չունենք։ Սեփական աշնորման ժամանակ ընդամենը 120 շունչին ընկել է 19 հեկտար հողամաս։ Ժողովրդի կողմից, ես իմ կողմից կասեմ շնորհակալություն կայդեմ կառավարությունից, որ այս փոքր գյուղի համար էլի 1600 մետր խողովակը հատկացավ, որպեսզի կարողանան ժողովրդը այդ ջրից ոչ էլ օգտվեն։ Գյուղում խնդիրները որքան էլ զարմանալի հնչի չկան, իսկ եղածներն էլ ջրի խնդրի կողքին չնչին են համարում։ Տարիների վեր ջուրը այս գյուղում պակաս է եղել, հիմա առավել ևս։ Ջրի խնդիրը գոնե խմելի, մինա որոքովին չի ստացվելու, որոքովին դասեցան գյամբի դեպին տա հնարավոր չի, բայց արդիզան թխել գյուղումը, ջուրը խմելու, ժողովրդը բոլորն էլ համաձայն են, արդիզան թխեն, շովչիկներն տնին, ամեն մարդ ուզում է 2 տոննա պինիցիրը, իրան հունցու հոսանքի փողն են տալիս։ Այդ ջրի փողն էլ ես տային ձրա վերցում, որ ամենամեծ է ջրի փողը մոզի։ Մենակ տեղ արդիզանի ջուրնի ժողորդում է։ Ինչի ասես, որ պատրաստ չեն ծաղկաշենցիները հանուն մի կաթիլ ջրի։ Ասում են նույնիսկ, որ այս գյուղում մարդիկ իրար հանդիպելիս առաջինը ոչ թե միմյանց ողջությունն են հարցնում, այլ հետաքրքրվում են. «Ձեր ջուրը գալիս է»։ Ապրոստը թիշ չէլի, որ ասենք։ Ոբշե համատաս լավա։ Գյուղն էլ լավ, տեղակն էլ լավ գյուղի, հալա գարունու բավշե լավանում, պրոստո տարեն չի լավ, տարեն լավ չի, ինչ-որ ապրելը մություն եկու, ող խաղթուվեց։ Եթե մեր գյուղերում շատ ենք հանդիպում մարդկանց, ովքեր դեմ են բանկերին ու վարկերին, ապա ասենք, որ տիկին Թամարան նրանց հակապատկերն է և դրական է համարում այս երևույթը։ Ավելին, նրա կարծիքով դա նույնիսկ լավացրել է գյուղացիների ապրելակերպը։ Ավելի լավ են դիտում ես, թե առաջ այդքան բաներ չեմ էլ, ես վարկը վար ամելա եկավ, ես կրեդիտը ամելա եկավ, ես տոն չկա վար լիգի չին, ամեն ինչի, ինչն ունում, որդը ճահիլն է կա, ինչն ունում, լսնում են, ապահով ապրում են, սնվում են, հենց ունց վար է, պետքա, առաջներիմ դետա իլյալ չի։ Ասում են, երբ բացվում է գարունը, Ծաղկաշենը ամբողջությամբ ծաղիկներով է լինում պարուրված, ու թերևս հենց դրա համար էլ գյուղը Ծաղկաշեն են անվանել։ Յաշա Սարգսյանը մեզ է ներկայացնում գյուղի պատմությունն ու գյուղի անցյալը, մեկ անգամ ևս հիշում սև ու սպիտակ օրերի մասին, համեմելով այն ներկայի հետ։ Հացա ամենահարուստ ու իլյալյա մեր գյուղը, մանուկ հասակ ես հիշում, պատերազմ օրը լոզունք, ամեն ինչ ռազմաճակատի համար, են հասկն էլ աշակերտեն հավաքում են, գետի ընկացավ եպ հնձողն են հնձում են, իրան ու չկա, են հասկ ու վերցնես, պիրիս կամ հինչանես, գուրկու տանես, իչվան պյանես երեխած ոտ են։ Այդքանից հետո, այդ մեր նախնիները, ես կասեր մի քաջարի ժողովորդ են լալ։
Այսօր նրա եւ այս յուղի բոլոր բնակիչների համար կարևորը խաղաղությունն է, իսկ մնացած ամեն ինչը կարելի է ստեղծել ու արարել սեփական ձեռքերով ու արդար քրտինքով, ինչպես դա արել են իրենց նախնիները։ Մայրաքաղաքում խաչմերուկները շատ-շատ են, կարքին ու բարեկարգ, կամ ասենք դեռ շինարարի ձեռքի հպումին կարոտ։ Այո, կուրկ պետք է լինել մտոք և աչոք, չտեսնելու Ստեփանակերտի վերակառուցման այն մեծ թափը, որը բառացիորեն ժամ առ ժամ բարետես է դարձնում քաղաքը։ Իսկ մայրաքաղաքի մայր խաչմերուկը հաղթանակի հրապարակն իր մեջ ընդգրկող հսկա այս տարածքն է, աշխույժ ու մարդաշատ, գեղեցիկ ու լուսաշող։ Բայց այսօր մեր զրույցի նյութը ոչ այնքան գեղեցիկի ու հաճելիի մասին է, որքան մի խնդրի, որի շուրջ երևի թե մեզանից շատ շատերը մտմտացել, բայց դեռ բարձրաձայն չեն արտահայտել։ Խոսքը հասարակական տրանսպորտի մասին է։ Երթուղային տաքսիների զարմանք կահայտնի գործին անտեղյակ մարդը, ինչպիսի ապերախտություն, բայց չէ որ նույնիսկ մեր կյանքի այսպես ասած հին բարի օրերին անգամ երթուղային տաքսիների այսպիսի առատություն չենք տեսել։ Դուք ճիշտ եք, բարեկամ, բայց հակասությունն էլ հենց դրա մեջ է, եթե այդքան դիտողոնակ եք, ինչու հապա ինքները ձեզ հաշ չեք տվել, իսկ ուր կորան երթուղային ավտոբուսները։ Թող լինեն մայրաքաղաքի ծայրամասերն իրար կապող երեք երթուղային ավտոբուս, լինի երկուսը, թեկուզ մեկը, այդ էլ չկա։ Այսինքն ընտրության հնարավորություն չկա, գլխացավի հեռնել, գլխի հեռնել, կամ գուցե միայն առավոտյան ժամերին 1-2 ավտոբուս թեկուզ 1 ժամով ազատամարտիկներով բարձրանա Երևանյան ու հետ գա, 1 ժամով դպրոցականներին դպրոց հասցնելու։ Կարծում եմ, չպետք է մոռանալ, որ բոլորիս զամբյուղները նույնը չեն։ Տարին փոխվեց, բերգրանքի, գույնի, սպասումի ժամանակին փոխարինեց օրերի սովորական ընթացքը։ Մի քանի օր առաջ հազար ու մի փայլ ունեցող տոնածառը դուրս հրավիրվեց դայրիշներից ու տներից, կարծես սպակասեց լույսը։ Ժամանակի զգացողությունը դարձավ իրական, շոշափելի, հեքիաթն ավարտվեց, թեկուզ և առանց 3 խնձորի, զարմացրեց նաև ձմեռ պապի աղքատիկ պարկը։ Երեխաները պարզեցին, որ բամբակե միրուքի երկար, կարմիր վերարկուի ու հնամաշ գլխարկի տակ ոչ թե ձմեր պապն է, այլ մեր հարևանը կամ ծանոթ դերասանը։ Ծիծաղելի է թե տխուր։ Երևի տխուր մեծերիս համար, գաղտնիք չմնաց նույնիսկ մանուկների աչքերում։ Ինչևէ, առաջին ամիսն ավարտվում է, առաջին քայլն արված է, Սուրբ ծննդյան օրերը հեռանում են, սակայն մնում է հավատը, որ մեզ անպայման երջանկություն կպարգևի տաճարից տուն բերված օրհնված ջուրը, աղոթքը, հանդիպման խորհուրդը։ Ցնծության ժամանակից տեղափոխվենք տքնելու ժամանակը, նոր քայլ անելուց առաջ խորհենք մի քիչ, ինչ է մեզ սպասում այնտեղ օրերի խորքում և ինչ ենք պատրաստվում անել։ Ստեփանակերտը օրեցօր փոխում է դեպի լավը։ Եթե 70 տարվա ընթացքում Ստեփանակերտը այսպես կառուցվեր, Ստեփանակերտի նման գեղեցիկ քաղաք աշխարհում չէր լինի։ Իզուր չէ, որ ասել են Շվեյցարիա է։ Այսօր 3 վաղը Ստեփանակերտը ինչ-որ հիմնական փոփոխությունների չի ենթարկվել։ Բայց համայն դեպքում ժողովրդի մեջ հույս կա, որ կլավանա ամեն ինչ։ Եվ մեր օրենքները, որոնք մինչ այսօր չէին գործել, կգործեն։ Դուք սիրում եք ձեր քաղաքը։ Ես մեր քաղաքը անչափ եմ սիրում, և ոչ մի րոպե դաժան օրերն չեմ ագացել, չեմ ասել։ Ինչն եք սիրում մեր քաղաքում։ Մեր քաղաքի ամենաշատը սիրում եմ մարդկանց։ Այսօր ավելի գեղեցիկ է, վաղը երևի ավելի գեղեցիկ է լինի, իմ կարծիքով։ Ինչ պրոբլեմներ ունի այսօր Ստեփանակերտը։ Պրոբլեմներ շատ կա, հավերակ տներ շատ կա, մարդուն ինչ չի անցնել այս փողոցով, շատ տներ կա, որ պիտի չգիտեն վերանորոգեն։ Երեք լավ էր, այսօր վատ է,
հետագայում չգիտեմ։ Ինչպիսին եք պատկերացնում ապագանները։ Ապագան պատկերացնում, որ Ստեփանակերտը բնակեցվի, այստեղ չփախչեն մարդիկ, աշխատատեղեր ստեղծեն, որպեսզի զբաղվածություն լինի, մարդիկ անգործ լինեն, ծանր սոցիալական դրության մեջ են իմի։ Պատկերացնում նա, որ ամեն մեկը, ամեն իշխանավոր պետք է իրան գործով զբաղվի։ Ամեն մեկը, օրենքը պետք է վերադասին ազնականից, չարաշավներ չլինեն։ Ինչ պրոբլեմներ ունի այսօր Ստեփանակերտ։ Ձեր պրոբլեմները շատ են, եթե խոսենք պրոբլեմների մասին, բայց իմ կարծիքով կամ հասկանած լավանում է, դա ջրի մատակարարման հարցն է, բնակաշնության հարցն է, մարդիկ պետք է աշխատեն, պետք է սկսեն ֆաբրիկաներ գործարաններ, այնպես որ շատ կան պրոբլեմներ, շատ կամ հասկանած փորձելու։ Ապագան ինչպիսին եք պատկերացնում այրակ։ Գեղեցիկ ու լավ։ Հայ ազգը ապրել է երեք հյուրով իր պատմական ճանկով, հույս, հավաք և համբերություն։ Ես կարծում եմ, որ ապագան գերազանց կլինի, քաղաքապետը ասել է, ձեզ բարեկեցիկ ապագա, բայց նա չի ասել, բարեկեցիկ ներկա։ Լերն աշխարիս մարգարիտն ես իմ քաղաք, Ղարաբաղի մարարանքն ես իմ քաղաք, Դարերի հետ ծավակներդ համակար, Մեր բարբարի շուշն է տանում ուսապալ, Լերն աշխարիս Ստեփանակերտը իմ ճանկի չսել ինձ համար թանգը։ Ուզեիս տեսնել Ստեփանակերտը իրեն գեղեցիկ կառույցներով, դպրոցներով, համալսարաններով և խաղաղ ճանկ։ Ժողովուրդը տեսնել իրոք, որ ապրում են այնպես, ինչպես մեր յուրաքանչյուրի սիրտն է ցանկանում։ Ստեփանակերտը ինձ համար միայն ծննդավայր չի, ինձ համար ամեն ինչ է Ստեփանակերտը։ Ես ուղղակի ինձ չեմ պատկերացնում առանց Ստեփանակերտի։ Այդպես։ Ստեփանակերտը для меня как свой родной город. Я другого не знаю. И где бы я ни был, я всегда считаю, что Степанакерт – это мой родной город. Трудные времена, даже если куда-нибудь хотел поехать, что-нибудь, я никуда не поехал. Годы войны я никуда ни шагу не сделал. Все время в Степанакерте. Много чего даже я помог здесь, в Степанакерте. С этими радиопередачами, когда было у нас в Степанакерте, который Сафонов бегал, искал, не мог найти, я здесь помогал делать, чтобы пройти эту передачу. Փոչուրիշտը ես չէի կարող ապրել, որովհետև երբ ես գնում եմ արտասահման ցուցահանդեսների բան, մի շաբաթից ավել ես չեմ կարող, նեղվում ա սիրտս, որովհետև ես շատ եմ նեղվում, ես իմ արվեստանոց այս փոքր խղճուկ արվեստանոցը համարում եմ, ասում եմ, աշխարհը, այստեղ եմ ես ինձ լավ զգում։ Մեր քաղաքը ես շատ եմ սիրում իրոք, շատ հարազատի նման։ Ամեն օր դուրս գալուց ասեմ, այ մարդ, այս քաղաքը ինչն եմ սիրում, բայց որ ես քան սիրում եմ։ Ստեփանակերտ, իման նման իման գին քաղաքների քաղաքամայր, Ստեփանակերտ, Ստեփանակերտ, հայաշուն չարազատ դու իմ երկերի ծննդավայր, Ստեփանակերտ, Ստեփանակերտ, իման նման իման գին քաղաքների քաղաքամայր, Ստեփանակերտ, Ստեփանակերտ, հայաշուն չարազատ դու իմ երկերի ծննդավայր։